րաֆի խենթը մաս 3 Տանուտեր Խաչոյանը ամուսինը իր վերջին ցավակի Ստեփանիկի ծնունդից հետո վաղճանվեցավ Այնուհետև Խաչոն ճամուսնացավ թեև նրա հասակում գյուղացին առանց կնոջ չի մնում Տան կառավարության մեջ հանգցալի տեղը բռնեց նրա մեծ հարսը Սառան որ հայտնի էր ամբողջ գյուղում որպես խելացի եւ լավ տանտիկին Ինքը ծերունին շատ անգամ դիմում էր նրա խորհուրդներին եւ տան բոլոր հարսները հպատակում էին նրա հեղինակությանը։ Մի առավոտ, երբ տան մեջ բոլորը զբաղված էին իրենց soeverան տտեսություններով, մի աղախին, որ գնացել էր աղբյուրից ջուր ելելու, կույժը ուսին վերադարձավ եւ մոտանալով Սարային ասաց նրա ականջին։ «Mi kurd աղջիկ դրսումը կանչում է քեզ։ Կանչիր այստեղ» Ասատ Սարան։ Տեսնում է զորցունը։ Ներս չի գալիս, ասում է շատ հարկավոր խոսելիք ունեմ։ Պատասխանեց աղախինը։ Սարան դուրս գնաց։ Աղջիկը կանգնած էր դրան մոտ։ Դա մի բարձրահասակ աղջիկ էր։ Ծամակ կազմվածքով եւ թուխ ու գավիճ դեմքով։ Մի քիչ երու գնանք, տես այն ծառերի մոտ։ Այնտեղ մարդիկ մանչան գալիս։ Ասաց աղջիկը, ձзерքը բարձելով դեպի այն կողմը։ Սարան նայելով անծանոթ աղջիկա վարվռուն աչքերին, նրասրտում ցգեց մի ակամա կասկած։ Ինչու է այդ վայրենին տանում նրան այն հեռավոր ծառերի մոտ, ուր մարդիկ չեն ման գալիս։ Ինչ գործուն էր իր հետ։ Ներսեք, - ասաց սարան ուրնելով նրա ձերքից։ Գնանք մեր տունը, եթե ուզում ես, որ քո խոսքերը ուրիշները չլսեն։ Մերտանը ծածուկ տեղեր շատ կան։ Անծանոթը առանց հակառակվելու ընթունեց դանդիքն ու ճերավերը։ Սառան տարավ նրան դեպի բակի մի կողմը, որ հովանավորված էր ուրենի ցարերով։ Այնտեղ կնիստենք, - ասաց նա։ Դու երևի ցարեր շատ ես սիրում։ Նրանք նստեցին միմյանց մոտ խոտերի վրա, որ խիտ կերպով açել էին ածուի եզրում։ Հիմա ասա իմ սիրունիկ։ Հարցրեց ցարան մտերմաբար բռնելով աչքաձեռքը։ Ինչ ունես ասելու ինձ։ Ջավոյն ուխրեց մեզմուտ խորշիտ խանոմա։ Դու խո ճանաչում ես խորշիդին։ Նա Ջավոյի տիկինն է։ Ջավոն ամեն օր փարք է տալիս աստուն, որ այնպիսի լավ տիկին ունի։ Նա Ջավոյին չეცեցում ու ամեն անգամ իր հին շորերը տալիս է։ Ասում է Հակիր Ջավո, դու լավ աղջիկ ես։ Բայց ովքաս է հին շորեր են։ Տեսնում ես, բոլորը նոր է։ Բոլորը դիկին նա տվել։ Մի օր հակել ենա, մի օրը հին է, դիկնո ճամար։ Եվ իրավ։ Խորդ աղջիկը բավական մաքուր եւ կարելի ասել, բավական շքեղ կերպով էր հագնված։ Բայց նրա անկապ խոսքերից սրան ոչինչ չհասկացավ։ Նախոսում էր երրորդ դեմքով։ Այսքան է իմացավ Սառան, որ աղջկան կոչում են Ջավու, որ նա Տիկին Խուրշիդի աղախինն է, որին ինքը առաջուց ճանաչում էր, որովհետև Տիկինը իրանց տան բարեկամ ֆաթաբեկի ամուսիններ։ Բայց թե ինչ բանի համար էր ուղարկել Տիկինը այդ Կիսախել աղախնին իր մոտ, ահա այդ հարցը հետաքրքրում էր նրան։ Բայց ցանոթ լինելով Գրեհի քրդուհների բնավորությանը, Սառան ցույլ տվեց նրան իր ցավով հաղորդել այցելության նպատակը։ Քոանունը Ջավո է, հա? Ինչ սիրուն անուն է։ Մայդիս Ջավահիր էր կանչում, բայց տիկինը Ջավո է կանչում, ասում է Ջավահիր շատ երկար է։ Ես էլ քո տիկնոջ նման կկանչամ, Ջավո, աղջիկս։ Ինչ ասաց տիկինը, երբ քեզ ուղարկեց ինձ մոտ։ Բայց աղախինը միշտ շխվում էր հարցին ողակի պատասխաններից։ Երևի նրա գլխում այնքան խառնված էին զանազան տարբեր մտածողություններ, որ նա չէր կարողանում դասավորել։ Չգիտեր թե ո՞րը պետք է առաջ հասեր եւ ո՞րը հետո։ Նա պատասխանեց. Ջավոյդիկինա այս 기շեր կրվեց աղայի հետ։ Դու այդպես մի մտիքտուր։ Ջավոն երեխա չէ։ Նա շատ սատանա է։ Երբ աղան տիկնո չէդ կրվում էր, Ջավոն վարագույրի յետով մտակնված բոլորը լսում էր։ Աх, որքան բարգաճած էր տիկինա։ Իր ծամերը փետում էր շորերը պատարոտում Ափսոս այն շորերը Ջավոնը չի կարող հักնել Նկատելով որ թեթևամիտ աղջիկը հակոստի շատ ցերունի սարանացած Ջավոն խո կարել իմանում է կ կարկտենե հետո կհักնե Կարել ինչպես չի իմանում Տեսնում ես այդ մատները Նա ցույց տվեց աչ ցարքի մատները Տեսնում ես Ախ կնի ո՞նք ամջով ու մայրը ասեցով ցակցկել այդ մատները ու ասել գետինը մտնես, կարսովորի։ Տեսնում եմ, որ շնորհալի աղջիկ ես։ Հիմա պատմիր, թե ինչու համար էր կրվում աղան տիկնոջ հետ։ Աղան ասում էր՝ պետք է մի նոր կնիկ բերեմ։ Տիկինը ասում էր՝ չէ, չպիտի բերես։ Ես ինձ կխախտեմ, ասում էր, երբ նոր կնիկ բերես։ Դամը քչ է։ Խուրշիդի նաման որտեղ կա։ Էլ ինչ պետք է նոր կնիկը։ Սարայի համար փոքրar փոքր բարձվում էր մթին հանելուկը։ Խուրշիդի նաման ոչ մի տեղ չկա։ Պատասխանեց նա։ Բայց դու այն аса ճավո։ Ինչ նոր կնիկ է ուզում բերել աղան։ Ճավոյի դինը կմեռնի, երբ աղան նոր կնիկ կբերե։ Եվ Ջավոնն էլ նրանից հետո շատ չի ապրի։ Ասաց Աղախինը, եւ նրա աչքերը լցվեցին արտասուքով։ «Ախար ումը պետք է բերե»։ Կրկին հարցրեց Սարան համբերությունը հատնելով։ «Դու այն հարցրու, թե դիգինը ինչ բանի համար ուղարկեց քեզ մոտ Ջավոին»։ Այն ժամանակ Ջավոն քեզ կասե, թե ումը կբերե։ «Լավ, ինչ բանի համար ուղարկեց»։ Երբ գիշերը կրվեցին, առավոտը Տիկինը ասաց. Ջավո, գնաս մեր խաչո քիրվայտունը։ Սարային շատ բարև կանես։ Քեֆը կհարցնես ու կասես։ Օխ, ես մոռացա որ քո քեֆը հարցնեի։ Վնաս ճունի։ Ինչ ասաց Տիկինը։ Տիկինը Դի ասաց. Սարային կկանչես մի ծուկտեղ ու կասես։ Դրա համար էի քեսքանչում այն цаրերի տակը։ Այնտեղ ծածուկ էր։ Այստեղ էլ ծածուկ է։ Մես ոչ ոք չի լսում։ Ինչ ասավ Տիկինը։ Տիկինը ասաց, որ դուք Ստեփանիկին շուտով հեռացնեք եւ մի ուրիշ երկիր տանեք։ «Թե որ մարտիկ ճունեք» ասաց Տիկինը։ «Ես մարտիկ կտամ, որ տանեն, եւ ուր որ ուզում եք, այնտեղ հասցնեն»։ Արառոտը չէր չեր լուսացել։ Այդ խոսքերը ասաց Տիկինը։ Երթվիր, ասաց Ջավու, որ بەرանունդ կը պատահես եւ ուրիշին չես ասի։ Ջավուն երթվեցավ։ Հետո աղջիկը պատմեց, թե Տիկինը սпарնացավ, որ կը Թե ինքը իրաճկով էր տեսել, որպես նա միօր որ սپانետ սпасավորներից մեկին։ Բայց թե ի՞նչ բանի համար էր Ջավոն այդ չի ասի։ Բայց խղճս առանջ չի լսած վերջին խոսքերից եւ ոչ մեկը։ Ստեփանիկի անունը լսածին պես կարծես կայծակով նրան հարվածեցին։ Նա սարսափեցավ, թուլացավ եւ ուշադապ գետին պիտի գլորվեր, եթե քուր դաղ չկա զորեղ ձերքը չբռներ նրան։ Մեամիտ աղջկան թեև անհասկանալի էր ողորմելի կնոջ ցավալի խրովությունը, բայց զգաց, որ շատ դառն էր հաղորդած լուրը, եւ սկսեց մխիթարել նրան։ «Թող սորն դարդ չանի։ Ջավոյի տիկինն ի քանի կենթանի է, չի թողնի որ աղան այս տնից աղջիկ տանե։» «Ինչ աղջիկ։» հարցրեց սրան մի փոքր ուշկի գալով։ «Մեր տանը հասած աղջիկ չկա։ Առան դիտե որ Ստեփանիկը աղջիկ է։ Այդ միջոցին Ստեփանիկը բակում կերագրում էր իր այտյամին, որ մի քանի օր առաջ բեկը ընծայել էր նրան։ Արևի ճառագայթները ընկել էին պատանու գեղեցիկ դեմքի վրա, եւ հերվից նկարվում էր նրա վայելչակարձ հասակը։ Սառան ցույց տվեց աղախնին ասելով. Տեսնում ես, նա է Ստեփանիկը, լավ մտիկ դու նա աղջիկ է ով է ասել աղային մի այդպեսի սուտ բան աղային ասել է ձեր քուրտ աղախիներից մեկը հիլո հովիվի կինը դի գինա ասում էր ես սանել կտամ այն անզգամին հիլոյի կինը սուտ է ասել նա մեր տնից բան գողացավ մենք նրան դուրս արեցինք դրա համար սուտ է ասել սարան նկատեց վորչավուն թեև միամիտ աղջիկ էր Բայց այնքան հիմար չեր, որքան ինքը կարծում էր։ Բացի դրանից, տեսնելով նրա անկեղծ հավատարմությունը դեպի իր տիկինը, որ առհասարակ հատուկ է կիսավայրենի աղախիններին, պատվիրեց նրան մի քանի խոսքեր, խնդրելով, որ հաղորթե իր տիկնոջը։ Նա ասաց, որ Ջավոն իր կողմից փոխադարձապես ողջունի տիկնոջը, եւ հարցնի նրա քեֆը։ Նա խնդրեց, որ Ջավոն հայտնե տիկնոջը Սարայի ճնորակարություն այն տեղեկությունների համար, որը այսօր ստացավ։ Հետո Սարանը խնդրեց հայտնել Տիկնոջը, որ բոլորովին սխալ է կարծել, թե Ստեփանիկա աղջիկ է։ Այնուամենայնիվ, քանի որ Տիկինը ցանկանում է, որ Ստեփանիկին հerrացնեն այդ երկրից, նրա կամքը կատարած կլինի։ Հետո ավելացրեց Սարան, թե ինքը շատ կցանկանար մի անգամ գոնե տեսնել Տիկնոջը այդ բաների մասին լավ ողորթակցելու համար։ Եվ խնդրում է, որ Տիկինը ինքը կարկադրի Թե ինչն արខով կարող էր կատարվել այդ տեսությունը որ բոլորովին գախնի մնար։ Վերջածներով իր հանձնարարությունները սարան հարցրեց։ Իմխելացի Ջավո կարող ես այդ բոլորը առանց մռանալու հաղորդել քո դիքնոճը։ Ջավոն սուր միդկունի։ Ջավոն չի մորնա։ Պատասխանեց նա աշակերտին նման մի առ մի կրկնելով սարայի ասացները։ Թեև մի քանի սխալներ արեց։ Թեև նախադասությունները իր եղանակով յետ ու առաջ դարձած է Սառան ուղեց նրա սխալները եւ Ջավոն մի քանի անգամ կրկնեց իր դասը Հիմա Ջավոն այնպես է ասում, որเปս Սառան է ասում Խոսեց ինքն իրեն աղջիկը Ճանապարհին Ջավոն միշտ կկրկնե Սարայի խոսքերը, որ չմոռանա Կարող են ուրիշներ է լսել Նկատեց Սառան Ջավոն ئنքան անխելք չէ։ Ջավոն մտքումը կը խոսի։ Աղջիկը նայեց Արեգակին, տեսավ որ բավական թեქვსել էր դեպի Երեկոյան մուտքը։ Նա վեր կացավ, ասելով որ այլևս ուսանալ կարող չէ, որովհետև բավական երկար ճանապարհ ունի գնալու, ոչ ավաղայի վրանները։ Սպասիր Ջավո, ես քեզ համար մի բամբեր եմ, դու լավ աղջիկ ես։ Սարան դիմաց դեպի սենյակը։ Այդ միջոցին Ստեփանիկա, որ դեռավս իրայտյամով էր զբաղված, տեսնելով մենակ կանգնած աղջկան, մոտեցավ նրան։ «Դու գնու՞մ ես» հարցրեց նրանից։ «Տեսնում ես, Արևո շուտով կմտնի»։ Պատասխանեց աղջիկը, зерքը դեպի երկինք տանելով։ «Դու մեր տունը եկար, բայց մի բան չկերար»։ ասաց Ստեփանիկա։ «Աх, Ջավոն մոռացավ, որ քաղցած է»։ Ջավոն այսօր ոչինչ չի կերել։ Ես քեզ համար ուտերու բան կbերեմ։ Կորդաղչիկը հապշտակվելով պատանու բարեհրտությամբ գրկեց նրան եւ համբուրեց։ Ստեփանիկը վազեց դեպի տունը եւ բերեց նրա համար լավաշների մեջ փաթաթած մեղր եւ կարակ։ Հիմա նստիր ու կեր։ Ջավոն ճանապարհին ուտելով կգնա։ Նույն միջոցին հայտնվել էր Սարան։ Բերելով իր հետ մի գեղեցիկ մետաքսիա կող, կարմիր գույնով, որ կազմում էր քուրտ կնոջ գլխի ամենաթանկագին զարդը։ Ջավոն, տեսնելով ուրախությունից մռացավ ամեն խաղախարություն, եւ երեքային նման վրա բրծնելով խլետ սարայի зерքից գեղեցիկ կողը։ Նա սկսեց նույն րոպեյում նրանով փաթթել իր գեղեցիկ գլուխը եւ որպես հայելու մեջ նայելով դարձավ դեպի սարան՝ Ստեփանիկը։ Հարցրեց՝ Իմաստ сиրուն է Ջավոն։ Սիրուն է։ Պատասխանեցին Սարան եւ Ստեփանիկը։ «Դե, համբուրեցեք Ջավոյին»։ Սարան գրկեց եւ համբուրեց նրան։ «Դուել, Ստեփանիկ»։ Ստեփանիկն էլ հետևեց Սարայի օրինակին։ «Իմաստ Ջավոնն էլ ցեզ կհամբուրե»։ Պարզamit քուրտաղչիկը իր անկեղծ համբույրները մատուցանել են հետո։ Ջանապարն կավ դեպի բեկի վրանները։ Ջավոյին ջանապարտներից հետո Սարանդեր նոր զգաց կրդուհու հաղորդած տեղեկությունների ամենասաստիկ զարհուրանքը։ Ստեփանի կտակավին նրա մոտ կանգնած էր, եւ ամենևին չգիտեր թե որպիսի վիճակ էր սպասում իրեն։ Նա իր ձեռքը երեխայի նման դրեց Սարայուսին եւ հարցրեց. Ինչու այդ կրդի աղջիկները այդպես անխելք են լինում։ Նրանք անխելք են զավակս։ Պատասխանը ցարան ցնողական գթով։ Միայն կրթվում են ու մեծանում են այնպես, ինչպես սարերում աճում են վայրենի անասունները։ Ինչպես իմ այտյամը, ավելացրեց Ստեփանիկը։ Այդ քանի օր է ուտեցնում եմ, խմեցնում եմ, շատ անգամ գրկում եմ, համփուրում եմ, բայց ելի չի սիրում ինձ։ Երբ մոտնեմ գնում, փախչում է ինձանից։ Այդ խոսքերը ասելու միջոցին Սառան Միհայած ցգեց բարեցիրտ պատանու վրա եւ նրա աչքերը լցվեցին արտասուքով։ Ինչև այսօր նա այնպես քննական աչքով դեռ չեր նայել այդ նազելի դեմքի վրա, այդ քնքուշ կազմվածքի վրա, որ ներկայացնում էր մանկության բոլոր գեղեցկությունները։ Նա երեսը շուրթ տվեց եւ սրբեց արտասուքը, որ պատանին չնկատե։ Բայց պատանին դեռ հետաքրքրվում էր ցուրտ աղջկանով։ Նա խոցած էր Սոռա։ Ասում էր, որ այսօր ոչինչ չկերել։ Ես մի կտոր հաց տվեցի Մեղրի ու Караքի հետ։ Խնդրեցի, որ այստեղ նստե եւ ուտե։ Բայց նա վեր առեց հացը։ Տեսա, ճարապարին ուտելով գնում էր։ Երևի շտապում էր Սոռա։ Այդպես չէ՞։ Շտապում էր։ Նա շատ հեռու պիտի գնա։ Մինչեւ որտեղ։ Մինչեւ կապույտ սարերը։ Հիմա խո կմցնի։ Ինչպե՞ս պիտի անցկեն այնքան լեռներ։ Այներ ոտով, մենակ, առանց ընկերի։ Սարա, ինչպե՞ս չավախենում նա։ Չավախենում, նրանք այդպես սովորել են։ Գայլի ձախը ինչ բանից պիտի վախենա։ Այդ միջոցին կանչեցին Սարային, եւ նրանց խոսակցությունը ընդհատվեցավ։ Խեղճկին ամբողջովորը անցկացրեց դառը մտատանջությունների մեջ նա արփած կամ ուշգումիդ քծրված մարտունոմն չգիտեր թե ինչ էր անում իր ուզած իրęgենը վեր առնելու տեղ մի ուրիշ բան էր վեր առնում իր կամեցած կողմը գնալու փոխարեն մի այլ տեղ էր գնում անդաթար սխալվում էր անդաթար հոկվոց էր հանում ամբողջովին անցկացրեց տենդային անհանգստության մեջ մորից որբ մնալով ստեփանիկը նրա սիրելին էր նրա կուրցքի վրա եւ նրա ձեռքի տակ էր մեծացել Այժմ սпар նույնն էր նրան մի ցավալի վիճակ։ Ումը ասեր, ինչպես հայտնeraient բոլորը, ինչ որ լսեց այսօր քուրտաղախնից։ Նա գիտեր եւ համոզված էր, որ Ստեփանիկի ծերունի հայրը, լսելով բեկի դիտավորությունները, չպիտի կարողանար դիմանալ այդ ցավին։ Ծերունին առանց դրան եւս սրտումը մի անբժշկելի վերք ուներ։ Մյուս կողմից սարան մտածում էր, որ թաքցնել է անհնարին Եվ ոչ մի չավ անկան վնասակար է։ Պետք էր կանխապես հոգ տանել գալոց անբախտության առաջը առնելու համար։ Բայց ո՞մը հայտներ։ Այդ մտածություններով նա անցկացրեց ամբողջ ճորը եւ տակավին մի վճռական եզրակացության չեկավ։ Երբ 기շերը նա առանձնացավ իր ամուսնի հայրապետի հետ, վերջինը հարցրեց։ Սարա Դու այսօր ինչ-որ մի ուրիշ տեսակ ես Երևում ինձ։ Ինչա պատահել։ Խոհիվանդ ճես։ Գլուխս մի քիչ ցավում է։ Այդ ոչինչ, կանցնի։ Պատասխանեց Կինը, չկա անելով սարսափեցնել իր տղամարդին մի ցաներ հարվածով։ Մի քիչ քացախ քսիր ճակատիտ։ Ամեն բան փորձեցի։ Փոքրar փոքր նախապատրաստելով իր ամուսնին Սարան մտածում էր հաղորդել նրան իր այնորվա տեղեկությունները, բայց չգիտեր թե որպես պետք էր սկսել։ Մինչև ինքը հայրապետը արի դտվեց հարցնելով. Այսօր մի քրդի աղջիկ էր եկել մեր տունը։ Ո՞վ էր նա։ Փաթա բեկի կնոջ, Խուրշիդի աղախիններ։ Ամեն անգամ երբ այտանիրավը կամ նրա մարտիկը մեր տունն են գալիս։ Խոսեց հայրապետը դարը կերពով։ Ես միշտ սպասում եմ միջարբան։ Աх, երբ կլինի, որ այդ ամպիտանների ոդկը մեր շեմքից կտերվի։ Բայց ինչով այսօր նրանցից կրած վնասները պետք է աստուծո բարությունը համարել։ Պատասխանեց կինը խորհրդավոր ձայնով։ Հայրապետը գնաթապվեցավ։ Սարան նկատելով այդ, ասաց. Որո՞ն ամբախտությունները մարթու համար են։ Ինչ ցավ, որ Աստված ուղարկում է։ Մենք պետք է տանենք համբերությունով։ Խղճ մարթիկ Ամեն մի անբախտության մեջ մխիթարություն են գտնում աստուն եւ միայն աստուն վերաբերելով այն բոլոր տարապանքները որ կրում են այս աշխարում կարծես թե աստված անբախտությունների հեղինակ լիներ Ինչ կա հարցրեց հայրապետը Սարսափելով Ինչա պատահել Սարան սկսեց պատմել ինչ որ լսել էր Կուրդաղախնից Նրա պատմության ժամանակ խղճայհայրապետի դեմքը ամեն տեսակ գույներ եւ ամեն տեսակ արտահայտություն ընդունեց։ Նրա հոգեական կրկերը փոփոխակի կերպով հաջորդում էին մեկը մյուսին։ եւ երեսի վրա կարելի էր նշмарել երբեմն սոսկում, երբեմն դառնատելություն, երբեմն կատաղի բարկություն եւ երբեմն դխուրաբսոսանք։ Ես այդ վաղուց спаսումըի խոսեցնա արժանանակի ախրովությունից հետո։ Խեղճայր։ Նա կմեռնի, երբ լսի այդ բոլորը։ Ես ամբողջ օրը դրա վրա եմ մտածում, - ասաց Սարան։ Նա կմեռնի, անպատճառ կմեռնի։ Երկու ամուսինների մեջ տիրեց լռություն։ Երկուսն էլ այն խորհրդածության մեջ էին, թե ինչ պետք է անել։ Որս հայտնել հարկավոր չէ։ Ընթատեց հայրապետը տիրող լռությունը։ Բայց яхպայրներից էդ չի կարելի ծածուկ ողանալ։ Ասաց նրան Սարան։ Յախպայրներից ես կհայտնեմ։ Ուրեմն ժամանակ կորցնելու չէ։ Հենց այս 기շեր հայտնիր։ Շտապեցնում էր Սարան։ Ամեն մի ոպե թանկ է ումես համար։ Ինչfor անելու ես, շուտով արեցեք։ Ով գիտե, եկուց ինչ կպտահի։ Փայրափեդի яхպայրներից մեխանիսը տաննեին։ Իսկ մեխանիսը դեռ չէին վերադարձել դաշտից։ Նա վեր կացավ, պատվիրեց իր կնոջը, որ հարսների ծածուկը պահեր տեղեկությունները, իր տեղեկությունները, ինչպես եղբայրների հետ խորհուրդ կանային։ Նա առեց իր տան գտնվածներին եւ միասին դուրս գնացին։ Ճանապարհին հայտնեց նրանց, թե մի առանձին խոսելիք ունի։ Միայն պետք է բոլոր եղբայրները մի տեղ հավաքվեին։ Նա entrեց խորհրդի համար մի խուլ տեղ, իր անձ ջրաղացի փոքրիկ անտարում որովհետև տանը կարող էին խանգարել նրանց եւ գուցահայրը պատահմամբ կխառնվեր խոսակցության մեջ։ Երբ բոլորը հավաքվեցին, հայրապետը հայտնեց նրանց ինչ որ լսել էր իր կնոջից։ Ինքնստինքյան հասկանալի էին դাড় դպավորությունը, որ գործեց եղբայրների վրա հաղորդած լուրը։ Բոլորը քարացածի նման սառած մնացին իրանց տեղում։ Ոչ մեկը չգտավ մի բառ անգամ խոսելու։ Նրանց դրությունը նմանում էր այն տեսարանին, երբ ամառային ձով յերեկոյան պահուն ճնջղուկների հազարավոր բազմությունը՝ կուշտ, ուրախ, օրական աշխատանքից հետո հավաքված ծառերի ոստերի վրա, ճլվլում են, չկչկում են եւ ամբողջ անտառը լցնում են մի կենթանի աղմուկով։ Հանկարծ նրանց մոտից լանում է բազեն եւ ամբողջ խորը միանգամից լրում է։ Այս տպավորությունը գործեց վեց եղբայրների վրա, երբ նրանք լսեցին ֆաթա բեկի անունը և նրա ճարտիտավորությունը Ահա քրդի բարեկամությունը խոսաց եղբայրներից մեկը Բը կը մեր երեխաների կնքահայրն է նա էլ է, է մռանում մեր տնում կերած աղուհացը Ինչ բարեկամություն կարող է լինել գայլի եւ ոչխարի մեջ աղվեսի եւ հավի մեջ Խոսաց հայրապետը զայրացած զայնով Բայց մենք ոչխարից էլ վատ ենք հավից էլ վատ ենք Ոճխարը գոնե եղջուրներ ունե։ Երբեմն նրանցով կրվում է։ Հավը սուր եղունգներ ունե։ Երբեմն նրանցով ծվատում է։ Իսկ մենք մեզ պաշտպանելու համար ոչինչ չունենք։ Մենք մարդկության կեղտն ենք։ Նրա կղկղանքն ենք, որ պետք է մաքրել, ոչնչացնել, որ մարդկությունը չապականվի։ Այդ խոսքերը այնպեսի մի մաղձային դառնությամբ արտասանեց նա, որ եղբայրները սարսափեցան։ Ինչ ենք մենք։ Շարունակեց նա առաջին եղանակով։ Ժիր եւ գորցունյա մշակներ եւ դրանով բարձenumենք։ Բայց Էշը, Ձին, Եզը, Գոմեշը մեզանից ավելի ուժեղ են եւ մեզանից ավելի շատ են բանու։ Մենք բանվոր աննասուններ ենք եւ ավելի ոչինչ Կարդինիզակը <Kurdinizak -a> ավելի մեծ գործ է կատարում, քան թե մեր աշխատասեր Արորը եւ Գուտանը։ Մենք վաստակում ենք, նրանք ուտում են։ Մենք գեղեցիկ աղճիկներ ենք հասցնում, նրանք վայելում մեր աղճիկների սերը։ Ինչfor գեղեցիկ է, ինչfor լավ է։ Մեզ համար չէ։ Մեզ համար են պահված բոլոր տեղությունները, որովհետեւ մի լավ բանի արժանավորություն չունենք քանի օր առաջ շարունակեց նա մի այսպիսի խոսակցություն ունեի հորս հետ հայրս աշխատում էր ինձ համոզել թե մեր դրությունը այնքան աննախանձելի չէ որքան մենք կարծում ենք եւ ցույց ենք տալիս մեր օթի մեջ կանգնած հարստությունը որին բավական են մի խումբ քրդեր մի արշավանք եւ ահա բոլորը ոչնչացավ հիմա եկ դու նրան ասա թե տնիցդ քարշելու տանելու են քո սիրելի զավակը եւ դու աչքերդ բաց-բաց պիտի նայես եւ մի խոս կանկամ ասելու համարձակություն չպիտի ունենաս այդ է լավ դրություն է այդ դրության կարող է համբերել հայը միայն անամոթ անպատիվ հայը միայն եկ դու գնա վագրի որչից դուրս քաշիր նրա ձակը նա իսկույն քեզ իր բույնի մեջ պատար-պատար կանե Հայտպես է եւ քուրդը բայց մենք ի՞նչ ենք մենք ոչինչ ենք հայրափետի խոսքերը այն աստիճան բարդությամբ վառեցին իր եղբայրներից մեխանիզմի սիրտը որ նրանք միաձայն վճռեցին ընդ դիմանալ մեռնել եւ չտալ ստեփանիկին քրդի зерքը այդ ոչինչ նպատակի չի հասցնի պատասխանեց խոհեմ եւ բազմապորց հայրափետը մենք կմեռնենք Բայց Ստեփանիկին դարձյալ կտանեն։ Գոնը մեռնելուց հետո մենք չենք տեսնի մեր քրոջ անպատվությունը եւ հագիստ կլինենք մեր գերեզմանում։ Մեջ մտավ եղբայրներից մեկը։ Ապոն։ Բայց մյուս կողմից հայտնվեցան հակառակորդներ։ Մենք պիտի մեռնենք։ Այն է մի աղճը կա համար ու մեր երեխաներին անտեր պիտի թողնենք։ Դա ի՞նչ խելք է։ Խոսեց եղբայրներից մեկը, որին կոչում էին Օհան։ Ես իմ ձեռները լվանում եմ այդ գործից։ Մեկ քույր ունենք, թող չլինի, դամեց ցավ չէ։ Ինչու՞մ էր գլուխը պետք է մահիտանք նրա համար։ Եղբայրներից մի ուրիշը, որին կանչում էին Հակո, ավելի շահավոր եւ ավելի գործնական կետից նայելով Ստեփանիկի վիճակի վրա, սկսած ապշտանել Օհանի կարծիկը, ասելով՝ Ես դրա մեջ ոչինչ ամբողջություն չեմ տեսնում։ Իմ կողմից շատ լավ է, երբ մենք ֆաթա բեգին նման փեսակ ունենանք։ Այն ժամանակ բոլոր հայերը մեզանից կվախենան։ Օրինակ ծես։ Ավելացրեց նա։ Մեր դրացի մկուն։ Նա ի՞նչ մարդ է։ Տան ուտելու հաց չունի, բայց որովհետև նրա աղջիկը մի քրդիկին է, դրա համար մենք ամենքս մկոյից վախենում ենք։ Հետո խոսել չենք կարողանում։ Հենց ֆորմի բան ասենք մկոն կսովորեցնե քուրդփեսային եւ քուրդը մի գիշեր կգա մեզ մեր տան մեջ կմորթե լավ չէ մի այդ քիսի փեսա ունենալ այդ խոսքերը գրգռացին ապոյի բարկությունը որ առաջարկում էր እንդիմանալ եւ ոչ մի անգամ մահն հանձ առնել եւ պաշտպանել իր անց քրոջ պատիվը նա ասաց Հիսուս Քրիստոսը վկա Քայքից կործրել ես հակո։ Դա այդ ինչեր ես խոսում։ Գիժնալ այդպես չի խոսի։ Մենք պետք է մեր լույս հավադը կորցնենք։ Մեր քույրը անորեն եւ անհավատ քրդի зерքը պետք է տանք։ Նրա համար միայն որ հայերը մեզանից կվախենան եւ մեզ կպատվեն։ Թող չլինի այդպիսի պատիվը։ Բայց գիտես որ երեսից կարելի է պատվեն։ Բայց սրտում ամեն մարդ կանից է մեզ։ Ով է սիրում մկոյին, որ աղջիկը քրդի տվավ, այդ ուրիշ բան է, որ նրանից վախենում են։ Շնիցել, գայլիցել վախենում են։ Եղբայրներից մեկը, որ բոլոր ժամանակը լուր էր, իր հատուկ կրոնական փիլիսոփայությամբ սկսեց հակառակել ապոին։ Առաջ берելով այն փաստերը, թե չէ կարելի փոխել աստուծո կարգադրությունները։ Ինչfor լինելու է, կլինի։ Թե աստված քրդին քրդ է ստեղծել, հային հայ։ Քրդին զենք է տվել հային բա։ Թեևը մյուսի տեղը բռնել չէ կարող, թե այդ բոլոր բաները աստուцо ձեռքումն են եւ վերջացրեց իր խոսքերը հետեւյալ օրինակով։ Ագրավը շատ կցանկանար սիրամարգի փետուրներ ունենալ, բայց ով կտա։ Աստված մեկին այսպես է ստեղծել, մյուսին այնպես։ Աpon patas khanatch նրան։ Դու մոռանում ես եղբայր որ ագրավը եւ սիրամարգը զանազան թրչուններ են բայց կուրդը եւ հայը երկուսն էլ մարթիկ են Կանակ, կուրդը մօրից զենքով չի ծնվում նա ծնվում է նույնպես մերկ նույնպես թույլ որเปս հայը ինչու ես դու ամեն բան աստուծով զին դնում միթե նա է քրդի ձերքը զենք տվել որ դամես կոտոր է որ գա մեր աղջիկները մերտենից քարշա եւ տանե Միթե նա է մեզ այդպես խեղճ եւ ողկոտ շինել։ Աստված այդ բաների մեջ չի խառնվում։ Դամ էս խելք է տվել, որ እንտրենք ինչ որ լավ է, ինչ որ օկտավետ է։ դել. Եթե դու կգնաս այս րոպեից քեզ այդ գետը կգցես, Աստված երբեք քո ձերքից չի բռնե, որ արքել է։ Դու ինքդ ես քեզ կորցնում։ Հայրապետը երեց եղբայրը խորին լռությամբ լսում էր վիճաբանությունները։ Նա պատրաստ էր վեր կենալ եւ ապոյի ճակատը համբուրել, բայց չկամեցավ վիրավորել մյուս եղբայրներին։ «Տեսնու՞մ եք», - ասաց նա ծանր կերպով։ «Մենք վեց եղբայրներ ենք հավաքված այստեղ, բայց միմյանց չենք հասկանում եւ միմյանց հետ չենք միաբանվում։ Բայց որքան դժվար է միաբանել մի ժողովուրդ եւ մի ամբողջ ազգ, քանի որ մենք այսպես կլինենք։ Իմ վիճակը միշտ այսպես կմնա»։ Մեր գլխին կտան, մեր երեսին կթքեն, մեր គինը, մեր աղջիկը, մեր ապրանքը, մեր հողը, մեր ձերքից կխլեն։ Եվ մենք ստիպված կլինենք համբերել ամեն տեսակ անպատվությունների, ամեն տեսակ ճարչարանքների։ Եվ մի ողորմելի գրաստի նման պետք է մեր ծշնամու համառ աշխատենք, որնա գոհ եւ բախտավոր ապրի։ Իսկ մենք պիտի փառք տանք Աստծուն։ Որ գոնե խնայում է իմ կյանքին։ Գոնե թույլ է տալիս մի չնչին զերունի նման քարշկալ երկրի վրա։ Խորին տխրությամբ վերջացնելով իր խոսքերը հայրապետը առաջարկեց, որ Ստեփանիկին հերացնեն իր անձնից եւ առժամանակ պահեն Սուրբ Հովանու վանքում, ինչով հնար կգտնեն այնտեղից տանել ռուսաց սահմանը անցկացնել եւ այնտեղ ռուսացողի վրա նա ազատված կլինի։ Օհաննե եւ Հակոն չհամաձայնվեցան ոչ անգամ այդ առաջարկությանը ասելով թե դա կլիներ մի ուրիշ տեսակ անդիմադրություն բեկի կամքին ཐակցնելով մեր քրոճը ասացին նրանք մենք պատճառ կտանք բեկի բարկությանը եւ հետեւապես նրա վրեժխնդրությանը նրանք առաջարկում էին թողնել ստեփանիկին տանը դարձյալ կրկնելով միայն խոսքերը թե աստված ինչ որ կամեցել է այն կլինի Թե դե աստուцо գրածը մարդը չի կարող չընջել եւ այլն։ Մի քանի սպահանջում էին հայտնել իր անձ խորը եւ նա որպէս տան մեծը եւ ընտանիքի գլխաւորը որպէս կգա մենա թող այնպէս կարկա դրէ։ Այսպէս վիճաբանությունը երկարում էր եւ ոչ մի հետեւանքի չէին հասնում։ Հանքարց խորրդի մեջ խառնուած էր բուն, բոթաբեր եւ զզվելի բուն։ Զառերի միջից լսելի եղավ նրա ճարագուշակցայինը։ Բոլորս արցապացան։ «Լսեցեք, մենք ուղիղ ենք ասում»։ Ձայն տվեցին Օհանը եւ Հակոն։ «Ահա բունьевս հաստատում է ուր խոսքը։ Վերջը վատ կլինի, եթե Ստեփանիկին հեռացնենք տնից»։ Միայն հայրապետն ու ապոն մնացին հաստատ իրենց համոզմունքի մեջ։ Խորուրդը վերջացավ անորոշ կերպով առանց մի վճռական язրակացության հասնելու բայց ի՞նչ անելու կերայթ ստեփանի կը առաջ տղա իսկ այժմ աղջիկ վարզենք այթանելուկը բայց նրա բանալին թակնված է մի փոքրիկ եւ թխուր պատմության մեջ ծերունի խաչոյի տան բակի մի խուլ կողմում հովանավորված 4 կղագամախի цаրերով գտանվում է մի գերեզման

որ կարծես թե ամփոփում էր իր մեջ ամբողջ Կերդաստանի ուրախությունը։ Ո՞վ էր թաղված այնտեղ։ Ծերունի խաչոն ուներ մի աղջիկ, Սոնա Անունով։ Նա իր դեմքով շատ նման էր Ստեփանիկին։ Երբ Սոնան 10 եւ 6 տարեկան դարձավ, ամեն կողմից խնդրում էին նրա ձեռքը։ Ոչ մի այն նրա համար, որ Սոնան մի հարուստ ընտանիքի զավակ էր, այլ առավելը վասայն պատճառով։ Վորսոնն շատ սիրուն էր։ Հայրը երկար տարուբերվում էր Փեսաների ընտրության մեջ։ Չգիտեր որին տալ։ Բայց մի ցավալի անցք վերջ տվեց Սոնայի բախտավորությանը։ Մի անգամ գնաց նա դաշտ, բանջար քաղելու։ Այլևս չվերադարձավ։ Շատ զրուցներ եղան նրա կորստյան մասին։ Ոմեն կասում էին, թե գետումը խեղդվել է։ Ոմեն կասում էին, թե գազանները գիշատել են։ Ոմանք են հավատաց cAMP հաստատում այն, թե ճարքերը գողացել են։ Եվ ոմանք ասում են, թե քրդերն են հապշտակել։ Որներ ուղիղ դժվար էր որոշել։ Շատ wor ունեցին։ Շատ այս կողմ այն կողմն կան, բայց ոչինչ չօկնեց։ Եվ կորած աղջկա մասին ոչինչ տեղեկություն ստանալ չկարողացան։ Թեև նրա հայրը խոստացել էր լավ վարצאտրություն, ով որ ճիշտ լուրբեր է։ Անցան մի քանի շապատներ։ Մի օր հայտնվեցավ Խաչոյիտանը մի քուրտ, վերելով իր հետ ջորու վրա բարձած մի դագաղ։ Նրա մեջը դրած էր Սոնայի մարմինը։ Քրդի պատմությունից երևաց, որ ամ Bagh տաղական դաշտի ծառավանգել էր մի քուրդ ազնվական, որը թեև իր տոհմով այնքան Երևելի չեր, բայց իր ցեղի մեջ հայտնի էր որպես մի նշանավոր եղերնագործ։ Սոնան ուրիշանարք չգտնելով այդ ատելի մարթու ձեռքից ազատվելու համար Իլ գլերի արաղչինի վրա կարած ոսկի դրամներից մեխանիսը տալիս է մի պառավ քրդուհու, խնդրելով իր համար թույն գտնել։ Քրդուհին կաշառված ոսկիներից կատարում է նրա խնդիրը։ Սոնան մեռնում է թույնից։ Քրդերը նրա մարմինը չան ընդունում իր անձկերես մանատան մեջ, որովհետև հագուցալը ոչ իր վերջին շունչը ասում էր. Ես քրիստոնյա եմ, ես հավատաց չան փողի։ Մարմինը մնում է անթախ։ Այդ հանգամանքից օգու թեքողում մի քուրտ եւ իմանալով ում աղջիկն է նա, վեր առնում նրա մարմինը եւ վերում խորտունը հույս ունենալով, որ մի բան կստանա։ Ոչ սակավ մոլերանդությամբ է վարվում ամբախտի դիակի հետ եւ հայ եկեղեցականությունը։ Պաճար բերելով թե նա ինքնասան է եղել, անօրենի ձերքում նա մերել, չխոստովանել, չհաղորդվել եւ այլն, տերտերները ցույց են տալիս նրան թաղել հայոց քերես մնատնում։ Ահա այդեր պատճառը, որ նրա ģերезմանը գտնվում էր հայկական տանմեջ։ Այն որ հալածեց իր միջից եկեղեցին, ընթունեց իր մեջ ընտանիքը։ Ինքնստինքյան հասկանալի է, թե այդ ամբողջությունը ինչ դառնություն կբերեր Խաչոյի ģերդաստանի վրա։ Բայց նա ունեցավ եւ ուրիշ ցավալի հետեւանքներ։ Սոնայի մայրը, Ռեհանը, Ստեփանիկի ծնունդից հետո չկարողանալով տանել իր դստեր այսօրինակ Բաղչանի դարը կսկիցը Օրը ստորե հալվեցավ, մաշվեցավ եւ վերջապես մեռավ։ Եւ նույնիսկ Ստեփանիկի վիճակի վրա այդ անձ ունեցած էր առանձին ազդեցությունը։ Ստեփանիկը իսկապես աղջիկ էր, թե եւ տղայանունով եւ տղայի հագուստով պահված։ Նրա մկրտության անունը Լալա էր, բայց ի՞նչ նպատակով նրան այդպես ծպտյալ կերպով էին մեծացնում։ Սոնայմահը միայն ինքսի ցավալի դպavorություն թողեց որ վրա։ Որ Ստեփանիկի ծնվելուց հետո նա մի առանձին սնահավատությամբ նախագուշակում էր նույնիսի մի աղջկան եւ այդ աղջքը ո համար։ Նրա կասկածանքը անտեղի չեր։ Մանավանդ իր երկրի վերաբերությամբ, ուր իր աչքով տեսել էր հայրուրավոր օրինակներ, ուր կույս աղջիկների հապշտակությունը մահմեդականներից համայրա սովորական էր դարձել։ Այդ պատճառով հայրը մտածեց Ստեփանիկին իբրև տղան երկայացնել եւ տղայի անունով ող պահել ինչով նրա չափահաս լինելը հոր դիտավորության համազայներ եւ թշփարմայրը որ շուտով աղջան վեցավ եւ չկարողացավ սնուցաներ իր ցավակին խաչոյի ընտանիքի մեջ այդ խորուրդը պահվում էր որպես գախնիկ ամենայն ամ զգուշությամբ օտարներից այդ գախնիկը գիտեին 3 հոգի էին յուղի քահանան կնքահայրը եւ տատmère որ վաղուց մեռած էր լալան մենք այսուհետև երբեմն իрисական անունով պետք է կոչենք Ստեփանիկին այժմ 16 տարեկան էր մի հասակ, որի մեջ մտնելուց հետո գյուղացի աղջկան երկար տանը չեն փահում հայրը մտածում էր նրան մարտ հուտալ բայց դժվարությունը նրանում էր որ լալան իբրև տղա ճանաչված լինելով իհարկե ոչ ոք չէր խնդրելու նրա ձեռքը բացի դրանից հայրը ցանկանում էր որ իր փեսան մի օտարերկրացի լիներ որ առներ, տաներ եւ հառածներ իրացք կան, որเปծի իր երկրում իր ցանոթների մեջ չհայտնվի հոր գործ դրած խորամանկությունը լալայի պահպանության մասին։ Թե եւ այդ երկրում այդ մի սովորական բաներ։ Բայց որտեղից պետք էր գտնել այդ պայմաններին հարմար մի մարդ՝ լալայի համար։ Հայրը աչքուներ մի պարոնի վրա, որ Իրան կոճում էր Թոմաս Էֆենդի Միշտախոս խաբեба կարճլիկ կլորիկ մարդ, որ բացի մարտից ամեն բանի նման էր։ Որտեղի՞ց էր նա, հայտնի չէր, batim ասելով Պոլսեցի էր, եւ այնտեղ ամիրա ազգականներ ուներ։ Լալայի եղբայրները սաստիկացում էին այդ հրեշին, ոչ թե այն պատճառով, որ նա չափազանց այլանդակ դեմք ուներ, այլ առավել նրա համար, որ սաստիկ ժանտ եւ անգուտ մարդ էր։ Նա բոլորովին Իրան հերու էր պահում հայ հասարակությունից։ Խոսում էր միշտ турքերեն եւ միշտ ընկած էր մոդիռների, գայմագամների եւ թուրք բեկերի մոտ։ Նրանց անունով գյուղացի հայերին սparnalikներ էր կարդում եւ նրանց անունով բարձանում էր Թոմասը ֆենդին արքունի մուլթեզիմը։ Այսինքն արքունի հարկերի ու հասույթների կապալարը։ Մուլթեզիմը նույն նշանակությունը ունի գյուղացու համար, որเปս հոկեհան հրեշտակը՝ դևը։ Սատանան մի անհավատի համար։ Եվ որպէս այն բաները, որոնցից դողում է, սարսափում է ցյուղացին։ Բայց ի՞նչ բանից ավելի վախնում է ցյուղացին, նրան ավելի էլ հարգում է։ Եթէ սատանան հայտնվեր ցյուղացիների մեջ, նրան այնքան չէին ատի, կսկսեին շողոքորթել։ Մարթը միշտ այսպես վարվել է եւ վարվում է։ Մարթը իր ռամկության հասակում բարի եւ ճար ոգիներին հավասար կերպով էր աշտում։ Երկուսին էլ զոհեր մատուցանում։ Զարմանալին այն է, որ ճարը համեմատաբար ավելի շատ զոհեր էր, էր ընդունում։ Բարին մերն է, մտածում էր Ռամիկը, բայց ճարին պետք է գոհացնել, որ ճարություն չգործե։ Այս դատողությունները՝ ի նկատի առնելով, կարելի է հեշտ բացատրել, թե ինչու Թոմաս Աֆենդին ընդունվա ծերունի խաչոյենտանիքի մեջ, որպես այստան պատվավոր ճանոքներից մեկը։ Տանուտեր Խաչոն, որպես ժողովրդից ընտրված Գյուղի գլխավորը, որպես պաշտոնական անձ, միշտ հարաբերություններ ուներ Կապալարոյի հետ, թե турքերի, թե հարկերի եւ թե գյուղացոց մշակույթների տասանորթի պատճառով։ Եվ այս առիթով Էֆենդին երթևեկություն ուներ Խաչոյի տանը։ Գալիս էր շատ անգամ շփاطներ մնում էր այնտեղ եւ հավաքում էր իր կապալարության վերաբերյալ արձանագրքները։ Տանոթերի օթան այս տեսակյուրերի համար մի կատարյալ պանդոկ է՝ յուղում։ Գայմագամը մուդիրը, մุลթազիմը, հոգևոր բտուղ, հավաքող վարդապետը, վերջին զապթիան եւ ոչ ավանքան վերջին մուրացկանը, բոլոր այնտեղին վազում։ Այդ հասարակությունը իրանց հատկություններով շատ ճանաչանվում իմյնցից։ Ջրաղացի անտարում, ծերունի խաչոյի որթիների ղիշերային անհաջող խորհրդի առավոտներ երբ հայտնվեցավ Թոմաս Աֆենդին օ գյուղում իր հետ բերելով երկու ζαվթիաներ որոնք միշտ ամբաժանային լինում նրանից նա եկեր ոչխարների եւ այլ անասունների հարկերը նշանակելու որովհետեւ արդեն գարուն էր եւ գյուղացիները պետք էր իրանց անասունները լայլախ արոտատեղտանեին արածացնելու եւ ամառվա ծոթերից հեռու պահելու համար Վերջացնելով իր ցործը Թոմաս Աֆենդին տանուտեր Խաչոյի հետ դիմում էին դեպի ներատունը։ Սուլտանը երբեք այն հապարտությամբ չի անցել Կոստանդնոպոլսի փողոցներով, երբ գնում է Այասոֆիայի մսկիթը իր ուրփա դավուր աղոտ կմատուցանելու, որպես այդ փոքրիկ մարդը անցեր կենում օ գյուղի փողոցներով։ Տմբլիկ փորը դուրս ցծած, քիթը դեպի վեր բարձրացրած, նա անդադար նայում էր այս եւ այն կողմը տեսնելու թե որքան գյուղացիներ գլուխ են դալիս նրան նա Դա այսօր հակաճուների մի տեսակ մունդիր բազմաթիվ դեղին կոճակներով եւ հավատացնում էր թե վեզիրն է ուղարկել նրա համար մտնելով տանուտերի 7-ան նա առանց սպասելու հրամայեց որ ծուրջ տան եւ ինքը կարկադրեց թե ինչ պետք էր պատրաստել ճաշի համար արքունի կապալարուն ինչ տուն որ մտնում է իրան տանտեր է համարում եթե տանեցիկ չկատարեն նրա աճիկները նախ է ստիփ պահանջել գիտե երբ նստեցին ծերունի խաչոն ասաց նրան դուք էֆենդի իզուր այսօր ծեծել տվեցիք այն խեղճ գյուղացուն սխալվում եք տանուտեր պատասխանեց նա իր կատվի ձայնով գյուղացուն պետք է ծեծել եւ շատ ծեծել եշին ոչ մինչեվ ճծեծես բեռը չի տանի բայց գյուղացին մեղչուներ Այդ միև նույնը։ Մեղուներ թե чуներ։ Այսօր մեղ чуներ, ըեքուց կարող է ունենալ։ Դու՞ ճես լսել Նացրադին Խոջայ յարակը։ Նրա այշերից մեկը կապը կտրեց ու փախավ։ Նա փոխանակ փախչող ըշի յետևից վազելու, որ նրան բռնե եւ պատժե։ Եկավ սկսեց ծեծել Մյուսեշին, որ իր կապը չեր կտրել եւ իր տեղումը հանդիստ կանգնած էր։ Նրան ասացին՝ «Թե այդ խեղճը ինչ мәղ ունի, որ ծեցում ես»։ Խոջան պատասխանեց. «Դուք չեք իմանում, եթե դա իր կապը կտրելու լինի, ինչպես կփախչի»։ «Բայց ինձ հայտնի է, որ գյուղացին սուտ չեր խոսում։ Ես գիտեմ, որ նրա ոչխարների մեծ մասը քրդերը տարան»։ Ասաց ծերունին՝ դարձյալ չհամոզվելով, թե հանդիստ եւ անմեղեշին պետք է բաժալ հанցavori փոխարեն։ Այդպես էլ գիտեմ տանուտեր որ նրա ոչխարների մի, մի մասը քրդերը գողացել են պատասխանեց կապալարու эфենդին ծանրությամբ բայց եթե ընդունելու լինեմ այսպիսի հաշիվներ ջուրը կգա ճրագացը կտանե եւ ես այն ժամանակ իմ գրպանից պետք է վճਾਰੇ մարքունի հարկը անցալ տարվա ցուսակում այդ գյուղացու անունով 100 հատ ոչխար էր գրված ես 100-ի հարկը կպահանջեմ Բայց եթե նրանցից մի 50 կամ 60 հատ քրդերը գողացել են, ես ինչով եմ մեղավոր։ Քրդերը ամեն օր գողանում են, եթե մարդ են, թող թույլ չտան, որ գողանան։ Պետք է խղճմտանկով խոսել, էֆենդի։ Պատասխանեց նրան տանուտերը։ Դուք իրավունք ունեք պահանջելու գյուղացու այն ոչխարների հարկը, միայն ոչնքնա պատրաստ ունի իր ձերքում։ Կորացի, մեռածի եւ գողփտվածի համար նապարտավոր չէ հարկվճարել։ Ես ինչով կարող եմ ստուգել, թե գողացել են։ Պատասխանեց կապալառուն բարկացած նայելով։ Գողացին կարող է թաքցնել իր ոչխարները եւ ինձ ասել կորել են, գողացել են, մեռել են, ի՞նչ գիտեմ, 1001 այս տեսակ պատճառներ կարող է ունել։ Տանուտերը ոչինչ չխոսեց։ Բայց դուք չեք տեսել այդ նոր ֆիրմանը որ սուլտանը ուղարկել է ինձ։ Եթե գիտենայիք նրա մեջ ինչ էր գրված, այսպես չէի քոսի տանուտեր։ Եվ նա դուրս բերեցիր ծոցից մի մեծ ծրար։ Հանեց նրա միջից թղթերի մի փաթոթ եւ զգուշությամբ մինը մյուսի յետևից բացանելով վերջապես դուրս բերեց մի ահագին կարմիր թերթ։ Խոշոր եւ զանազան ձեւի տառերով ծփված։ «Ար, կարթա»՝ տվեց նա տանուտերի ձեռքը։ Տանուտերը զարմացած նայում էր խոշոր տարերի վրա։ Ինչfor մեծ է, ինչfor խոշոր է, ռամկի համար զարմանալի է։ Եվ եթե նա թուրքերին կարդալ գիտենար, կհասկանար, որ այդ հագին կարմիր թերթը ուրիշ ոչինչ չէր, եթե ոչ թատրոնական afişa, որ տպված էր մի դերասանու հու բենեֆիցի համար։ Բայց Թոմաս Էֆենդին նկատեց նրան։ Տանուտեր, այսպես անքաղաքավարի կերպով չեն վարվում սուլտանի ֆիրմանի հետ։ Երբ ֆիրմանը ձեռք են առնում, նախ համբուրում են եւ ապա սկսում են կարդալ։ Ծերունին համբուրեց եւ խոնարհությամբ իջեց ֆիրմանը։ Հազար անգամ ասում է գյուղացիներին, թե հիմա հրամանը այսպես է։ Թե հարկերը ավելացրել են։ Դարձյալ չեն հասկանում։ Դարձյալ իրանց գիծցած են ասում։ Խոսեց կապալառուն մի առանձին ըրթովմունքով։ Ես եմ մարդ եմ։ Համբերությունս հասնում է սկսում եմ ծեցել ախար էշը որ էշ է մի անգամ ցэхումը խրվում է միուս անգամ եթե վիզնել կտրես այնտեղից չի անցկেনা բայց այդ գյուղացիները էշի խելքել ճունեն Թոմաս εφանդին սովորություն ուներ իր օրինակները եւ համամատությունները միշտ էշերի կենքից վերառնել լսիր մի բան պատմեմ տանուտեր խաչո դու խո իմանում ես որ алаշկերտի շատ գյուղերը իմ ձեռքում են Մի անգամ մի գյուղացի հունձը հնձել էր, կալը կալսել էր եւ ծորենի մաքուր շեղջը գիտել էր կալումը։ Ինց կանչեց որ ճապել տամ եւ տասանորթը վեր առնեմ։ Ես պահանջեցի որ տասանորթի փողըն զուտ փողտա։ Նա պատասխանեց թե փող չի կարող տալ եւ ավելացրեց թե դուք ծորյան ստանալու իրավունք ունիք եւ ձες պատկանող ծորյանը ստացակ։ Ես երբեք համբերել կարող չեմ, երբ այս ցյուղացին իրավունքի վրա է խոսում։ Մտքումս ասացի. Ես քո հերը կանիցեմ, եւ քեզ ցույց կտամ, թե ինչ բան է իրավունքը։ Կալիցորենը չչափեցի եւ թողեցի, այնպես մնաց։ Անձրևները եկան եւ ծորենը խոնավությունից ծլեց։ Այրվեցավ, փտեց եւ ոչնչացավ։ Այն ժամանակ գնացի եւ ասացի, թե ես իրավունքից չամած կենա։ Տուր ծորենը։ Բայց որտեղից պիտի տար։ Ցորենը դարձել էր մի բորբոսած մոխրիկույտ։ Հիմա տասանորթի փոխանեն փողտուր։ պոխ Ասացին նրան։ Փողչուն էր։ Մի լավ ծեցտվեցի, հրամայեցի։ Եզները ծախեցին եւ փողը ստացա։ Հիմա այն գյուղացին ինքան փապկացել էր, որ ձիուբերը կտանե եւ մի հատել չի կոծրի։ Ինչ տեսնելիս մի վերස් թերարավորությամբ կանգնում է եւ գլուխը խոնարեցնում։ Այսպես պետք է վարվել մարթերի հետ։ Դա խղճմտանկ է։ Հարցրեց ծեր ունի խաչոն այնքան ցած զայնով, որ կարծես վախենում էր եւ չեր ուզում որ իր ձայնը լսվի։ Ինչ ասել է խղճմտանկ։ Պատասխանեց կապալառուն արհամարական կերպով։ Կառավարությունը ուրիշ բան է, խղճմտանկը ուրիշ բան։ Դու թե ես 40 տարի այս ցյուղի կառավարիչ ես։ Բայց դեռ չես հասկացել, թե որպե՞ս պետք է կառավարել։ Դու խոսեցիր Ղասրեդին Խոջայի արակը էշերի վերաբերությամբ։ Բայց ես քեզ մի ուրիշ օրինակ եկ գերեմ։ Տեսնում ես, մի փաշա նշանակվել է մի գավառի կառավարիչ։ Հենց որ նա անցնում է իր պաշտոնի գլուխը, իսկույն բռնել է տալիս մի քանի հանդիպած մարդիկ, որպե՞ս հանցավորներ բանտարկում է եւ ոչ միայն անգամ գլխատել է տալիս։ Գուցային մարտիկը ամենևին հանցավոր չէին, բայց փաշային պետք էր մի քանի մարտիկ ոչնչացնել ժողովուրդը վախեցնելու համար։ Ահա ի՞նչ է նշանակում կառավարություն։ Ժողովուրդը միշտ պետք է երկյուղի մեջ 빠հել։ Եթե ես այն գյուղացու կալի հետ այնպես չվարվեի, եթե նրա ծորենը չոչնչացնեի, մյուս գյուղացիներն էլ ինձ մարտուտեղ չէին տնի։ Եվ ես այնուհետև չէի կարող ուզածը սարնել։ Քամասեֆենդին այնպես հասարակերպով էր խոսում իր վարմունքների մասին, որպես քուրդը པարտենալով պատմում է իր գործածავազակությունները։ Ինչ զանազանություն կար այդ հայի եւ ֆաթահբեկի մեջ։ Այն զանազանությունը միայն, որ մեկը ցած եւ խորամանկ հարստահարիչ էր, իսկ մյուսը քաջ եւ մեծահոգի ավազակ։ Ահա այդ երկու անձինքերից մեկի հետ պիտի կապվեր Թշվառ լալայի վիճակը բայց նրանից ոչ ոք չեր հartsնում թե ումն է սիրում նա Թոմաս Աֆենդին դար մի քանի օր մնալու էր Ծերունի Խաչոյի տանը նա իր գործերը օգյուղում բոլորովին չեր վերջացրել Ծերունի Խաչոյի տանը ամեն տարի մի քանի անգամ հայտնվում էր մի ուրիշ յուրьевս դա մի յերիտասար դեր Արարատագավառից որ գնում էր Խաչոյից ոչխարներ, յեսներ, բուրդ, պանիր, յուղ Եվ տանում էր Ալեքսանդրապոլի կամ Երևանի կողմերում ծախելու։ Իսկ փոխարենը նա берում էր այն փոքրիկ վաճառքներ, որ այս կողմերում չկային։ Օրինակ հագուստի համար զանազան տեսակ գործվածքներ՝ չիտ, կտավ, մահուտ, թեյ, շաքար, կոֆե եւ այլ զանազան մանրուկներ։ Խաղակներից հյուր ու գտնված յուղերի համար, որเปսեր օ յուղը, մեծ կարեւորություն ունեն այս տեսակ մանր վաճառականները։ Նրանք տալիս են գյուղացուն այն, ինչ որ պետք է նրա համար, եւ փոխարենը առնում են այն, ինչ որ գյուղացին ինքը հեռուտեղեր տանելու եւ վաճառելու համար շատ արգելքներ ունի։ Մանավանդ մի այնտեղում, ուր կարավանի բանուկ ճանապարներ չկային եւ ավազակների երկյուղից հարաբերությունները համայրակ դրված էին։ Ամեն անգամ, երբ հայտնվում էր այդ յերիտասարդը, մեծ ուրախություն էր պատճառում ծերունի խաչոյի տանը նա այն աստիճան ընտանացած էր որ բոլորը վարվում էին նրա հետ որպես իրանց Գերդաստանի անդամներից մեկի հետ մտնելով օգյուղը նա իր փոքրիկ քարավանը որ բախկացած էր մի քանի բեռնակիր գրասներից ուղիղ քշում էր դեպի ծերունու տունը բեռները ցածեր բերում եւ այնտեղ շապաթներով մնում էր ինչև իր առավտուրը վերջացնելով գրքին ճանապարհը ընկնում Թոմաս Աֆենդու գալուց մի օր հետո հայտնվել եսարդը Նա հանդիպեց կապալարուին Խաչոյի տան դրանը, երբ իր բեռները ցածեր բերում Ձիաներից։ Ա՜, դուք այստեղ եք, - ասաց Իրիտասարդը մոտենալով էֆենդուն եւ անդադար երեսը խաչակնքելով։ Աх, սատանայի երեսը տեսա։ Էլ այս անգամ իմ ցորը չի հաջողվի։ Հանուն հոր եւ Որթվո։ Էֆենդին խիստ ախորժակով ծիծաղելով բռնեց Իրիտասարդի ձեռքը։ Եվ ուղիղ նրա երեսին նայելով ասաց. Խենթ ես, խենթ։ Ես հազար անգամ ասել եմ, որ դու խենթ ես։ Լավ, դու այն ասա։ Ինչո՞ն բերել ես ինձ համար։ Մի քիչ զահրումար եմ բերել, որ խմես, եւ այդ խեղճ գյուղացիները քո ձեռքից ազատվեն։ Պատասխանեց երիտասարդը, նույնպես ծիծաղելով։ Այնտեղ հավաքված էին մի քանի գյուղացիներ։ Ворон կոգնում էին երիտասարդին բեռները ձierից ցած բերելու եւ ներստանելու։ Էֆենդին նկատեց, որ անպաճաճըր խենթի հետ յուղացիների արջով այս տեսակ կտակներ անել։ Շուտով հerrացավ, ասելով, որ յուղումը գործեր ունի եւ ավելացրեց, թե ճաշը միասին կուտեն։ Քեսեդ հացուտելը մեղք է, ասաց նրան երիտասարդը։ Ախար, էշիպոչը ոչ կերկարի եւ ոչ էլ կկարճանա։ Քոխելքնal այդպես է։ Պատասխանեց կապալառուն։ Աշին Երուսաղեմելտանես, էլ «Էլի էշը մնա։ Երբեք մուխդուսի չի դառնա։» ավելացրեց նա։ «Աх, երբոր դու սկսեցիր քո էշավարի առակները, էլ վերջ չկա»։ ասաց իրիտասարդը եւ երեսը շուրտ տվեց։ Էֆենդին հեռացավ։ Արդեն ծերունի խաչոյի տան մեջ մեծից ինչով փոքրը լսել էին, որ Վարդանը եկել է։ Այսպես էր երիտասարդիանունը։ Եվ անհամբերությամբ սպասում էին, մինչև նա իր բեռները կբացաներ։ Ով ասես նրան մի բան չէր պատվիրել բերելու իր համար։ Նա բեռները տարավ եւ դարձեց տան սրահի մեջ։ Եվ ահա վրาทապվեցավ Խաչոյի տան ամբողջ բանակը։ Մեկը հարցնում էր. Բերեցիր ինն պատվիրած կոշիկները։ Մյուսը հարցնում էր. Բերեցիր ինն պատվիրած գլխարկը։ Մի խոսքով Ամեն կողմից մի ձայներ լսվում եւ ամեն կողմից պահանջումներ էին անում եւ ոչ միայնքան փոքրիկ երեխաները նրա փեշերից բռնած զանազան բաներ էին պահանջում եւ հանդգստություն չէին տալիս։ Բերելեմ, բերելեմ։ Պատասխանում էր Յերիտասարտը։ Ամենքից ուզածը բերելեմ։ Դե դուր, դե դուր։ Ձայն էին տալիս ամեն կողմից։ Դո սատանի լագոտներ։ ասում էր Յերիտասարտը։ Թող եկ մի հանգստանամ, հետո բեռներս բաց կանեմ, ինչ որ ուզում եք կտամ։ Հիմա, հիմա։ Կրկնում էին ամեն կողմից։ Տանեցիկ այնպես սովորել էին Վարդանին, որ այլևս ուշադրություն չդարձրին նրա վրա, եւ սկսեցին իրանք բացանել հագերը։ Երբ կապերը եւ փաթոթները արծակեցին, այնուհետև բոլորը վրա ཐապված սկսեցին քրել պահանջած իրերները։ Երիտասարդը հերոկագնած բարեսրտությամբ նայում էր նրանց ուրախության վրա եւ ծիծաղելով ասում էր Ահ, ձեր տունը չքանդվի։ Խրդերն էլ այդպես չեն թալանում վաճառականի ապրանքները։ Բայց միայն մեկը, որ մոռչակավ նրա հակերին՝ դա Ստեփանիկը կամ Այժմյան լարաներ։ Նա հերոկագնած նայում էր եւ երբեմն ժպտում էր։ Երիտասարդը մտեցավ նրան եւ հարցրեց. Դու ինչո՞ւ մի բան չես վերառնում։ Ինչ վերառնեմ։ Պատասխանեց նակարմրելով։ Եվ իրավ։ Ինչ վերառներնա։ Նրակեղծ եւ ծպտյալ տղայությունը վաղուց արդեն ցանծրացրել էր նրան։ Իսկ աղջիկը պատկանող մի բան նա վերառնել կարող չէր։ Վարթանը հասկացավ նրա միտքը եւ հազիվ լսելի ձայնով ասաց։ Ես քեզ համար մի լավ բան եմ ել։ Ինչ բան հարցրեց աղջիկը նույնպես մեղմ ձայնով Հետո կտամ, բայց ոչ ոք պետք է չտեսնե։ Լալան կրկին ճպտաց եւ հեռացավ։ Վարդանը 25 տարեկան յերիտաս արդեր, բարձրահասակ, ամուր կազմվածքով եւ դեմքի խոշոր գծագրությամբ, որ չեր կարելի ասել, թե գեղեցիկ էր։ Նրա մեծ սեվորակաչկերը ավելի ազազակային արտահայտություն ունեին։ Իսկ փոքրինչ ուրած շուրթերի վրա միշտ կարելի էր նշмарել մի դառն հեղնություն։ Նրա շարժվածքի համարձակությունը եւ ճարպիկությունները գործի մեջ իսկույն ցույց էին տալիս մի չափազանց մարմնական ուժ։ Իսկապես, որտեղացի էր նա, կամ ի՞նչ տեսականցալ էր ունեցել։ Այս կողմերում ոչ ոք չգիտեր։ Միայն նրա մասին խոսվում էին շատ բաներ, որ լավ վկայություն չէին տալիս նրա warkի մասին։ Նրան համարում էին մի թոկից փախած մարդ, որ կյանքի ամեն մի թին խորշերում մտել եւ դուրս է եկել։ Մի ժամանակ նա մի վանկում էր եղել, որ պես սարկավագ եւ միաբան։ Մի ժամանակ վարժապետ է եղել։ Բայց թե ինչ պատճառով թողեց վանկը եւ դպրոցը, հայտնի չէ։ Միայն նրա վանկային եւ դպրոցական կյանքից պատմող ու այնպիսի անեկդոտներ, որ հատկանիշ էին մի տարապայման բնավորության։ Բայց ինչ որ ճշմարիտ էր, այն էր, որ Վարդանը հայտնի էր այս կողմերում որպես մի նշանավոր մաքսախույս կանդրաբանդիստ։ Նա ուներ այդ պարապմունքին հարмар բոլոր պայմանները՝ արիություն, ճարպկություն եւ սատանայական խելք։ Մշտապես վտանգների եւ արկածների հետ պատերազմելով նա Ոճմյան Թոմաս เอֆենդին Վարդանին խենթ էր համարում։ Բայց թե օ գյուղում եւ թե նրա շրջակայքում նա ճանաչված էր մականունով խենթ։ Ինչ բանի մեջ էր նրա խենթությունը։ Վարդանը հիմար տղա չէր։ Նա շատ կարդացել էր, նա շատ բազմակողմանի գիտուններ ուներ։ Նա բավական ճանաչում էր կյանքը եւ գիտեր մարդկանց կենցաղավարության պայմանները։ Նա, չնայելով իր երիտասարդ հասակին, Շատ փորձված էր եւ շատ տանջանքներ էր կրել մարդկանցից։ Ուրեմն, ի՞նչ բանի մեջ էր նրա խێنթությունը։ Նրանում մի այն, որ Վարդանը կեղծել չգիտեր։ Նա մարտիկների նախապաշարմունքներին դեմ էր գնում։ Վարդանը խիզտ բաժարձակ սիրտ ուներ եւ ամենի երեսին կասեր, ինչ្វад բան նկատելու լիներ։ Նա ոչ միայնքամ չեր թակցնում իր սեփական սխալները։ Բոլորը պատմում էր եւ մարտիկ Այս տեսակերին միշտ խենթ են համարում։ Նրանք պահանջում են, որ մարդը դրսից ուրիշ կերպանք ունենար, իսկ ներսից ուրիշ։ Եվ սաստիկ ատում են ճշմարտախոսին։ Իմաստասերներից եւ մարգարեներից շատերը եւ ոչ միայն անգամ Երևելի Պահլուլը եւ Նասրադին Խոջան խենթեր էին համարվում, թեև նրանց խենթությունների մեջ մի առանձին իմաստություն կա։ Բայց Վարդանը ոչ իմաստասեր էր եւ ոչ մարգարե։ Միայն նրա դատողությունները, հասկացողությունը, մետացյան ձևը եւ օտարոտի վարմունքը ռամկի աչքում խորդ եւ խիստ տարապայմանային երևում։ Խոստանալով լալային, թե մի լավ բան է ել նրա համար, եւ հայտնելով, թե այդ բանը միայն գախնապես պետք է հանձնել նրան, այս դեպքում Վարթանը իր սովորության համեմատ աչքարա լինել չկարողացավ։ Գարցես մի առանձին զգացմունք հարկադրում էր նրան ծածկամիտ լինել։ Գարցես նրա սրտում թագնված էր մի նվիրական բան, որ պետք է անմաչելի մնար օտարներից։ Նա Արիթ էր, որոնում հանդիպել Ստեփանիկին եւ հանդիպել որքան կարելի է միծածուկ տեղում։ Արիթը ինքը իրան տեղի ունեցավ։ Ես բոլորովին մռացա մի անգամ գոնենկարագրել ծերունի խաչոյի տան բակի դիրքը։ Նրա ընթարցակության մեծ մասը ծածկված էր խիթ ծառերով եւ զանազան տեսակ թփերով։ Տունկերը այն աստիճանաճել էին, որ մի քանի քայլ հեռավորության վրա մարդունն կարելի էր տեսնել։ Իրաբրանքերը, որտեղ պետք էր տեղավորելուց հետո, Վարդանը առանձնացավ պարտեզի մեջ։ Այնտեղ, այն հովանավոր ծառերի տ벌ի ներքո, կամենում էր հանգստություն գտնել։ Նրա սիրտը աստիգ տանջվում էր։ Նրա հոգին գտնվում էր մի խաց երխրովության մեջ։ Այսpիսի ոպերներում ծառը, ծաղիկը, տերևների շշնջոցը խոսում են սիրահարվածին ավելի մխիթարական խոսքեր, ինչ որ չեր կարող ասել բանավոր մարդու լեզուն։ Նա պարկած փափուկ խոտերի վրա, սաղարթաղիդ ոստերի միջից, երկար անխորուրդ կերպով նայում էր դեպի կապուտակ երկինքը։ Հետազոտում էր, թե որպես սպիտակ ամբերի պատառները շտապով լողում էին ոթի մեջ։ Միանում էին, կտակվում էին միմյանց վրա, գազում էին ծեփ թուղթեր։ Դա մռրի կեր գուշակում։ Այսպես էր եւ Վարդանի սիրտը։ Նրա հոգում թակնված անորոշ անկերպարանգ գրքերը կարծես միանգամից միախառնվեցին եւ ձևակերպեցին այն սրփազան զգացմունքը, որ հոգեբանների լեզվով կոչվում է սեր։ Վարդանը վաղուց գիտեր, որ Ստեփանիկա աղջիկ է։ Նրան հայտնի էին ոչ միայն պատճառները, որ ստիպել էին նրա ծնողներին իրանց ծավակին տղայի հացով և տղայի անունով մեծացնել։ Այդ իսկ հանգամանքները գրավեցին Զգայուն երիտասարդի ուշադրությունը, դեպի ան բախտաղջիկը։ Եվ այդ իսկ հանգամանքները լցրին նրա սիրտը մի հերոսական նախանձով՝ ազատելու նրան իր անբնական դրություց։ Կարեկցության զգացմունքը տեղի տվեց ցիրոս զգացմունքին։ Բայց ոչ մի չէ այնոր այդ զգացմունքը լուր էր Վարդանի սրտի մեջ։ Ոչ մի չէ այն օրը գոնե մի անգամ չեր ունեցել նրա հետ ցիրային բացատրություններ եւ ոչ որևից է ցույցով ակնարկել էր նրան, թե Իրան հայտնի էր նրա աղջիկինելը։ Թեև Ստեփանիկը խիստ մտերմա բար էր նրա հետ, թեև երբեմն բնությունը պահանջում էր Իրանը եւ ծպցյալ օրյօթը, ճանայելով իր բոլոր զգուշությանը։ Արտահայտում էր այն խորրթավոր հատկանիշները, ինչ որ հատուկ են կնոջ, ինչ որ ծածկել չի կարող հասակ առած աղջիկը։ Վարդանը երկար ապրկած էր պարտեզի մեջ, եւ անհանգստությամբ անդաթար մի կողքից մյուսի վրա էր շուրջ գալիս։ Հանկարծ նրա ականջին դիպավ խշխշոցի ձայն։ Ետնայից տեսավ, որ Ստեփանիկը գալիս էր իր մոտ։ Խեղջ երիտասարդը սիրտը սկսած դողդողալ։ Երբեք այնպես չէր բաբախել այն երկաթե սիրտը։ Ստեփանին կմոտեցով եւ փոքրինչ երկչոտկերpով մի քանի քայլ հեռավորության վրա կանգնելով ասաց. Ջաշապ պատրաստ է։ Հայրս կանչում է քեզ։ Էֆենդին է լինտը։ Հարցրեց Վարդանը, ապակած տեղից վեր կենալով եւ նստելով մի թումբի վրա, որ շինած էր որպես հովանոց եւ շրջապատած էր կանաչ պատուտիկներով։ Ստեփանիկը՝ մի արհամարական խոժոր գործելով իր սիրուն դեմքի վրա, պատասխանեց. «Էհ, գրողը տանե նրան, այնտեղ է»։ Դուել չէ սիրում էֆենդուն։ Ստեփանիկ. «Նրան ով է սիրում, որ ես սիրեմ»։ Վարդանը մտածեց, որ ամենահարմար ժամանակն էր հանձնել Ստեփանիկին նրա համար վերաձընցան։ Եվ խնդրեց նրան, որ մի փոքր սպասի պարտեզում մինչև ինքը կգնար եւ կբերեր նա դիմաց դեպի սրահը որ բերների մեջ դարձված էին նրա ապրանքները եւ մի քանի րոպեից հետո վերադարձավ բերելով իր հետ մի կապոց նա գրկիր մտավ հովանոցի մեջ հravireլով այնտեղ եւ ստեփանիկին հայրը սпасում է քեզ ասաց ստեփանիկը շատ չեն քուշանա նստիր ինձ մոտ ստեփանիկ դեռ ճաշի ժամանակ չէ Հիմա ես կտամ քեզ այն բանը, որ բերել եմ քեզ համար։ Ստեփանիկը ուրախացած նստեց նրա մոտ, իսկ Վարդանը սկսեց բացանել կապոցը։ Նրա մեջ դրած էր մի փոքրիկ արկղիկ, շինված սև փայտից եւ զարդարած գեղեցիկ նկարներով։ Վարդանը հանեց իր գրպանից բանալին եւ բացարեց արկղիկը։ Նրա մեջ դարսած էին զանազան կանացի գորտիկներ՝ մկրատ, մատնոց, ազղաման եւ այլն բոլորը արծաթով շինված եւ ցիրուկերփով պատրաստած։ Իմ կողմում համրացած էր փոկրիկ հայելի, իսկ արկղի հատակում կար նվագարան, որը յերիտասարդի լարելով սկսեցած էլ։ Ստեփանիկը հյացմունքով նայում էր այդ արկղի վրա եւ նա իր կյանքում առաջին անգամ ներտեսնում՝ մի այդպիսի գեղեցիկ բան։ Լավն է, հարցրեց Վարդանը՝ ուղիղ նրա երեսին նայելով։ Ար, քեզ եմ տալիս։ Ստեփանիկը, որ սկզբում այնքան ուրախացավ Վարդանին ծայով, հանկարծ թխրեց։ Գարցես մի բան մտաբերեց նա։ Գարցես նրան շատ դժվար լիներ այ տնծայի ընդունելը։ Նա հրաժարվեցավ եվրոպեական շփոթմունգից հետո պատասխանեց. Ես ի՞նչ կանեմ մկրատը, մատնոցը եւ ազղամանը։ Դրանք աղճակա բաներ են։ Ինչ համար մի ուրիշ բան պետք է ելեիր։ Ինչ համար տղայի բաներ պետք է բերեիր։ Ես աղջիկ չəm։ Այս խոսքերը արտասանեց նա միայն փիսի դողդոջուն զայնով, որ կարծես թե արյում էին նրա նուրբ վարթագույն շորտունքը։ Վարթանը չարս սպասում Ստեփանիկի կողմից, ոչ ավայս աստիճան ծածկամտություն։ Նա բոլորովին շվարած մնաց եւ չկարողանալով զսպել իր հոգեկան վրթովմունքը, ասաց. Դու ել աղջիկ ես։ Լալա։ լա, Աх դու իմանո՞ւնն էլ իմանում ես։ Գոչեծօրյօթը եւ ընկավ նրակուրցի վրա։ Երիտասարդը գրկեց նրան, որ ցած չընկնի։ Եւ Լալան իր սրտիս հաստիկ խրովության մեջ մի քանի անգամ մեղմ մեղ եւ մեղ արտասվախառ ընկերពով արտասանեց այդ խոսքերը։ Ես աղջիկ եմ, այո, աղջիկ եմ։ Այդ հոստովանությունը առաջին անգամ դուրս բրծավ նրա այնքան տարի փակված շուրթերից՝ մի օտար տղամարդի մոտ, որին սիրում էր եւ իր սերը ոչ այսօր հայտնել չեր համարձակվում։ Բայց երիտասարդը եւ օրյորթը իրանց քաղցր հապշտակության մեջ ամենևին չէին նկատում, որ մի զույգ աչքեր ծառերի միջից նայում էին նրանց վրա եւ ուրախանում էին։ Դա Սառան էր, որին կոչեց այստեղ նավագարանի Զայնա։ Այյո, Մլալանազատվաճը ասաց նա իր մտքում եւ հեռացավ։ Ձերունի խաչոյ յոթայի մեջ արդեն պատրաստ էր ճաշի սեղանը։ Տանուտերը եւ Թոմաս էֆենդին սпасում էին Վարդանին։ Այնտեղ նստած էին եւ կապալարուի երկու զապթիաները, որ կառավարությունից տված էին նրան։ Երկու անձգամներ, որ ծառայում էին էֆենդու ամեն տեսակ ճարագործությունների մեջ։ Բացի դրանից Օթայի մեջ ոչ ոք չկար, որովհետև Խաչոյի ворթիները երբեք չէին համարցակվի սաղանագից լինել, երբ ճաշի էին նստած այնտեղ պատվավորանձինք։ Հիմակը կը ասն քան կահի, որ հացներս հարամ կանե։ Ասաց է ֆենդին խոսելով Վարդանի վրա։ Նա թեև երբեմն կծու հանակներ է անում, բայց խիստ բարի ծիտ ունի։ Նկատեց ստանուտերը։ Այդ եսալ գիտեմ, տանուտեր, որ նրա սիրտը չար չէ, բայց բերնումը օծի թույն ունի։ Ամեն մարտուհիդ չի կարելի հանակներ անել։ Ես որ հազում եմ, մարտիկ դողում են ինձանից։ Պետք է գիտենալ, թե ով է Թոմաս էֆենդին։ Դու խոտեսար սุลտանի ֆիրմանը, բայց ես քեզ մի ուրիշ բան կասեմ։ Արձրումի ვალին, ինձ միշտ իր ծնկի մոտ էր նստեցնում։ Դες, եթե չես հավատում, դրանից հարցրու։ Նա ցույց տվեց երկու զապթիաների վրա։ Աղվեսից վկա ունացեցին իր փոճը ցույց տվեց։ Այդ երկու խապեբաները պատրաստի եւ երթյալ վկաներ էին efendi ամեն մի տախոցությունների համար։ Միթե ես չեմ հավատում, պատասխանեց տանուտերը։ Թոմաս efendin զայրացած էր Վարդանի վրա։ Ոչ մի այն նրա համար, որ երիտասարդի Արավոյան խոսքերը վիրավորեցին նրան, այլ ամեն անգամ, երբ նա պատահում էր կապալառուին, սովորություն ուներ նրան հայտարարել։ Ես, - ասաց կապալառուն։ Եթե ուզեմ Իրոպեում աշխարհը տակնո վրա կանեմ, եւ այդ ամպիտանին ցույց կտամ, թե ով է Թոմաս Էֆենդին։ Ջահիլը։ Խոսեց բարեսիր ծերունին։ Ջահիլի խոսքը կշերքի մեջ չեն դնում։ Բայց ես դարձյալ կասեմ ձեզ, որ նա այնքան važ տղա չէ, որքան դուք կարծում եք։ Այդ միջոցին ներս մտավ Վարդանը։ Բոլորովին գුණաթապ, մտախույս եւ լուր։ Թոմաս εφանդին ըստ եւ առաջ այնպես բարգացած խոսում էր նրա դեմ, ինչպես ասում են, «Պոչը քաշեց եւ իր հաթուկ շողոքորթությամբ» ասաց նրան։ Օրնաց, որքան սпасել տվեցիր ինձ։ Դու գիտես, որ առանց քեզ մի պատար հաց անգամ Թոմաս էֆենդին բերանը չի դնի։ Ես գիտեմ։ Պատասխանեց տասարդը եւ առանց նրա վրա նայելու գնաց իր տեղը նստեց։ Ճաշի ամբողջ ժամանակը Վարդանը նույնպես շատ քիչ խոսեց։ Խիստ ծխուր էր եւ կարելի էր մտածել թե կամ Հիվանդ է եւ կամ մի տեղը ցավում է։ Այդ մշտացի ցաղ բնավորությունը այժմ մռայլվել եւ թղպել էր անպամած երկնքի նման։ Սերը, որ շատերի մեջ ուրախություն էր եւ բավականություն է ցնեցնում, որ շատերին խելքից հանում է։ Շատերի սիրտը լեցնում է մի سرփազան զգացմունքով եւ քաղցրացնում է նրանց կյանքի դառնությունները։ Սերը տխրեցրել էր այդ մարդուն։ Նասեգանի մոտ շատ փոքր կերավ, բայց չափազանց խմեց։ Գարցես թե գինու բաժակներով աշխատում էր հանցնել իր սրտի կրակը։ Թոմաս เอֆենդին իր սովորության համեմատ շատախոս ու էր։ Ինչեր ասես, չէր պատմում նա իր կենքից եւ իր անցյալից։ եւ նրա բոլոր խոսակցությունների մեջ երևում էր, որ Թոմաս เอֆենդին մի նշանավոր մարդ է։ Ներսես Պատրիարքը նրան միշտ worth-ի էր կոչում։ Խրիմյանին չէր հավանում, որովհետեւ շատ հասարակ մարդ է։ Եւ իրան թույլ է տալis մշեցի եւ վանեցի համալների հետ մասլահատներ անել։ Նուբար Փաշան իր նամակների մեջ նրան միշտ գրում է. Ազնիվ բարեկամ, թե Բոսֆորի ափերի վրա նա մի պալատ ունի, որ անգլիացիներին վարձով է տված, թե Երուսաղեմի տաճարին նրա ապապերը են զայել են մի մեծ գումար, որի համար ամեն օր Սուրբ Հակոբ ավանքում պատարագ են մատուցում իրանց ազգատողի համար, թե իր եւ Օդյանի մեջ սառնությունն ընկավ։ Պաճառնայինը, որ նա իր աղջիկը ուզում էր տալ, բայց ինքը չուզեց առնել, եւ այլն եւ այլն։ 1101 այս տեսակ առակներ էր պատվում նա։ Բայց Վարդանը համայրաչեր լսում։ Իսկ Միամիտ տանուտը հետաքրքրությամբ լսում էր եւ զարմանում էր։ Որքան բախտավոր կլինի Մլալան, մտածում էր նա։ Երբ մի այսպես մի մարդուկինը դառնա, որը Օտյանի աղջիկը չէ առել, որը Բոսֆորի ափերի մոտ պալատունի Հետո նա սկսեց խոսել քաղաքականից այդ այն քաղաքական համոձვნքների ժամանակներ, որ Բալկանյան թերակղզու վրա սլավոնական ժողովուրդը աշխատում էր իր արյունով ազատություն ձեռք բերել Կոստանդնոպոլսում կոնֆերանսիա երկազմվել նրանց վիճակը տնորինելու համար եւ Միտադը այդ երևելի դիพลomatիկական ձեռնացուն հրատարակել էր Օսմանլուների ճահմանադրությունը Թոմաս Էֆենդին գյուղական օդայի մեջ նստած վճրում էր հայոց ազգի ապագան։ Խոսելով սլավոնների խենթությունների վրա, որ նրանք համարցակվեցան ապստամբվել մի բարերար ազգի դեմ, որպես թուրքներ։ Թոմաս Էֆենդին սկսեց սաստիկ հարցակվել հայերի վրա, հայտնելով, թե հայերի մեջ էլ գտնվում են այնպիսի խենթեր, որոնք թուրքի լույսը ցաներ են համարում եւ քաղաքական ազատության ինքնավարության վրա են մտածում։ Նա հայտնեց, թե առանց турքերի հայերը մի կորած ժողովուրդ են, թե հայերը իրանք իրancs կարավարել չան կարող։ Այդ ժամանակ միայն Վարդանը չկարողացավ համբերել։ Նա ասաց. Ձեզ նմաններին, որ ծծում եք Հարի Արյունը, турք կառավարության անկարքությունների շնորհիվ։ Ձեզ նման մուլթեզիմներին, կապալառուներին, իհարկե միշտ օգտակար է турքը։ Եվ նրա անարթար եւ անիրավ իշխանությունը։ Դուք ջրի պղտորության մեջ ձուկ բռնողներ եք։ Պարզյուսնա, ատելի է ձես։ Դուք խավար եք, սիրում, որովհետեւ գողերը ատում են լույսը։ Պարոն։ Ձայն տվեց կապալառուն։ Մտածիր, որ քեզ մոտ երկու զապթիաներ են նստած։ Այդ զապթիաներով դու վախեցրու այն խեղճ եւ ողորմելի ցյուղացիներին։ <imitation> Որոնք այն աստիճան տխմար են, որ հավատում են, թե եդ դու Բոսֆորի վրա պալատներ ունես, թե դու Օդյանի աղջիկը ճարրեցիր, կամ Սուրբ Հակոբա դաճարում ամեն օր քո հոգու համար պատարագ են մատուցում։ Անեցք։ Միայն անեցքի արժանի են ձեզписները։ Դուք եք հայիտունի քանդողները։ Սկսյալ գյուղական ճնչին մուլթեզիմից, որի ներկայացուցիչը եւ դու ես ինչով բարձր դրան այն խոշոր ամիրաները որոնք իրանց շահերի համար իրանց ազգի շահերը վաճառում են Թոմաս Աֆենդին բարկանալ չգիտեր այսինքն կամենում եմ ասել որ նա բարկանում էր այն ժամանակ միայն երբ տեսնում էր որ իր հակառակորդը իր ատամների հարմար մարդ է որին կարող է գզգզել կարող է ուզածին պես միծ ծամել բայց նա վարթանին վաղուց ճանաչում էր այդ պատճառով իր անզգույշ սխալը ուղղելու համար նա աշխատեց բանին կտակի ձեվտալ ասելով տեսնում եմ որ գինին շատ թուն դեր օրտնած ինչու ես այսքան խմում երբ խմելու շնորք չունես վարտանը խෙթ աճկով նայեց նրա երեսին եւ ոչինչ չպատասխանեց նրա երեսի վրա կարելի էր նշանել զզվանք միայն դեպի այդ ցած շողոկորթը ծերունին նույնպես լուր էր Նա զգում էր Վարդանի խոսքերի ճշմարտությունը, բայց միևնույն ժամանակ չէր հավանում նրա համառցակցանը, մտածելով, որ մի պաշտոնական մարդու հետ անվայելու չէ այսպես խոսել։ Այդ պատճառով նա շատ ուրախ եղավ, երբ ճաշը վերջացավ, բայց չէր սպասում, որ մի նոր խրովություն յევს պիտի ծագի։ Ճաշալուց հետո իսկույն ղահավե տվեցին՝ տեղային սովորության համեմատ առանց շաքարի։ Թոմաս Աֆենին պատմիրած էր, որ ամեն անգամ, երբ Ինհայստանը ղահվե խմելու լինի, պետք է նրանից հետո ծխելու ճիբուխը Ստեփանիկա պատրաստե, որովհետև Ստեփանիկի ձեռքով պատրաստած ճիբուխը ավելի համով է լինում, ասում էր նա։ Մի զարմանալի գաղտնիք կար այս խեղճ պատանու ճակատագրի մեջ։ Ֆաթաբեկը Խաչոյիտանը հյուր եղած ժամանակը ողանջում էր նրա ձեռքից ղահվե ընդունել, ասելով թե շատ համով է լինում։ Իսկ Թոմաս Էֆենդին նույն մտքով չի ցուխեր պատրաստել տալիս։ Կոնե Քուրդբեկը դիտեր Ստեփանիկի աղջիկին և սիրում էր նրան։ Բայց Հայ Էֆենդին նույնպես դիտեր այդ գաղնիկը։ Նույնպես սիրում էր նրան, որ նրա ձեռքով պատրաստած ճիբուխը համով էր լինում։ Երբ Ստեփանիկը տաճկական երկար ճիբուխներ ցبيرեց և մտեցավ, կամանում էր Տալեֆենդուն։ Վարդանը բոլորովին գժված էր։ Նրան հայտնի էր այդ թուրքական սովորության կեղտոտ նշանակությունը։ Այս պատճառով նախələծ պ atan ու ձարքիթ ճիբուխը եւ դուրս շքելով ոթայի պատուհանից ասաց նրան։ Հերացիր Ստեփանիկ։ Պ atan-ին շվարած դուրս գնաց։ Գարցես ճիբուխը efendi-ու գլխին զարկեցին։ Նա կատաղեցավ։ Այդ պիսի հանակներ ես չեմ սիրում, ասաց նա։ Դու անպատվում ես ինձ։ Քեզ նման մարդիկ պատվի վրա խոսելու իրավունք չունեն։ Ես, ես այս ամբողջ գավառի մուլթեզիմը Գորաց կապալարուն։ Այո, դուն, այս ամբողջ գավառի ավազակը։ Կապալարուն մեքանի շարժումներ գործեց, ցույց տալով, թե ուզում է տեղից վեր կենալ։ Մի շարժվիր։ Եթե ոչ, շաննոմ կսատկացնեմ։ Ասած Վարդանը ձзерկ տանելով դեպի իր սուրը։ Զապթիաներից մեկը մեջ մտավ։ Իզուր եկ բար կանում։ Պարոն, էֆենդին ձեզ խո մի vad բան չասեց։ Վարդանը առանց նրա վրա ուշադրություն դարձնելու կրկին դիմեց կապալարուին ասելով։ Լիբ, սովորել եք թուրքերի նման ամեն հայիտուն մտնել։ Նրա սեղանը լափել Նրա գինին լակել եւ նրա հարցին աղճական ջահել տղային անարժան ծարայություններ անել տալ։ Լիրփ։ Ծերունի տանուտերը մնացել էր խարացած։ Նրա բերանը փակվել էր, իսկ երբեմն երեսի խաչակնքում էր եւ աստուծո անուններ տալիս, որ չարը խափանվի։ Բայց efendi-ն որքան པොරտախոս էր, որքան պարծենկոտ էր եւ որքան փքված սпарնալիքներ կարդալ գիտեր, Այն կանալ աղվեսի նման երկչոտ էր։ Նկատելով Ռուսաստանցի յերիտասար դիվա Իրենի կտաղությունը հասկացավ, որ նրա հետ չէր կարելի վարվել, որเปс վարվում են Ալաշկերտի հայյուղացու հետ։ Նա իր մեծ սուր ուներ եւ Մոսկովների թակավորի հապտակներ։ Այս պատճառով իր փասապուսեն հավաքելով Խիստ Մեղբձայնով ասաց։ Աստված էլ գիտե որ ես թուրքերի սովորություններին չեմ հետևում։ Դու իզուր-զըրպartում ես ինձ, Վարդան։ Վարդանը պատասխանեց Արաջ Վախրով Վաձայնով։ Ես եմ զըրպartում։ Քեզ, որ թուրքերի մոտ նամազեսանում, իսկ հայոց եկեղեցու սեղանի վրա պատարագ ես մատուցել տալիս, ռամիկների համակրությունը գravelու համար։ Քեզ որ բոլոր թուրքերի մտածում ես, թե բոլոր հայերը գավուրներ են։ Իսկ հայերի մոտ հայոյում ես նրանց։ Քես, որ թուրքերի կառավարության արչև մատնում ես ամեն մի ազնիվ եւ իր ազգի շահերը մտածող հային։ Քես, որ ավազակների հետ ընկերանում ես եւ դատարանների արչև սուտ վկայություն ես տալիս, թե հայերը անիրավացի են բողոքում իր անց հարստահարությունների մասին։ Քեզ, որ 10 տեղ պսակվել ես, կին ես առել, քո կնիկները թողել ես, եւ այստեղ կրկին ուզում ես ամուսնանալ։ Դու ես հետեւում Թուրքերի սովորությանը։ Բայց ես կասեմ, որ Թուրքը հազարապատիկ ազնիվ մարդ է, քան քեզ նման հայը։ Որովհետեւ դու ոչ հայ ես, եւ ոչ թուրք։ Վերջին խոսքը Թե էֆենդին 10-ը տեղը բսակվել է եւ այստեղ գրքին ուզում է ամուսանալ։ Կայծակի նման հարվածեց խեղճ ծեր ունի խաչոին։ Ախար նա իր լալային ուզում էր տալ այդ մարթուն, որ Կոստանդնոպոլսում ամիրա ազգականներ ուներ, որ Բոսֆորի ափերի մոտ պալատ ուներ, որ Օդյանի աղջիկը չեր արել։ Ոչ, ոչ։ Մտածեց նա։ Վարդանը զրպարտում է նրան։ Թոմաս էֆենդին խափեբա մարդ չէ։ Վարտանը իր սրտի բոլոր ողձը դուրս թափելուց հետո դուրս գնաց։ Ներաբացակայության ժամանակ efendu lezun բացվեցավ։ Ես ամպաճար կգրեմ սուլտանին, ասաց նա միառանձին նշանակություն տալով իր խոսքերին։ Ես ռուսաց թակավորին եմ կգրեմ եւ ամպաճար այդ անպիտանին 시բիր կորցնել կտամ։ Թոմաս efendu հետ այս տեսակ հանակներ անել չէ կարելի։ Աշին ոչ մինչև ճծեցես Իր չափը չի ճանաչի։ Թոմաս เอֆենդին սովորություն ուներ միշտ մեծ մարթերի անունով սparnalikներ կարդալ։ Եվ ցույց տալ, թե ինքը նրանց հետ հարաբերություններ ունի, և ինչ որ կամենա կարող է կատարել։ Ծերունի խաչոն, թեև հիմար մար մարդ չեր, բայց այնքան շատ հարվածներ էր կերել այս տեսակ մաներեֆենդիներից, որ մյուս գյուղացիների նման ինքն էլ հավատում էր, թե նրանք ինչ որ կամենան կարող են կատարել։ Ա այս պատճառով լսելով efendi-ու վերջին խոսքերը, թենավարթանին Սիբիր գործներ գտա։ Վեր կացավ եւ կապալառուի ծնկները գրկելով արտասուքա աչքերում սկսեց աղաչել։ Իսերոսսո, մի կործրեք նրան։ Իմ ալևոր գլխին başıxec։ Դուք գիտեք որ նա խենթ է։ Efendi-ն արժանապատվությանից հետո պատասխանեց։ Քեզ եմ başxum, ծերունի որովհետև քոտանը հացը մկերել